Davos. Դուք մասնակցել եք հավասարակշռելով շրելով ներքին եւ գլոբալ անհավասարությունը, որոնք քննարկմանը Հայաստանը ըստ ձեզ, եթե կարճ, եւ ամբողջ աշխարհը արդյոք գնում է դեպի ավելի մեծ բևեռացման Հայաստանի ներսում եւ ամբողջ աշխարհում, թե հակառակ այն անդունդը, որը գոյություն ունի Հայաստանի սոցիալական խավերի միջև կամ աշխարհում պետությունների միջև, այդ անդունդը փոքրանում է։ Ես կարծում եմ, ամեն ինչ կախված է ձեզնից, ձեզնից եւ ինձնից, եւ ընդհանրապես մեզնից բոլորից է կախված։ Իրականում շատ հետաքրքիր օրեր ենք ապրում, որտեղ եթե մենք վերանանք, մենք ենք մեր սարերը մոդելից, որ մենք եփվում ենք մեր մեջ, մեր խնդիրների մեջ եւ ավելի լայն նայենք աշխարհին, շատ process-ներ, որոնք Հայաստանում տեղի են ունենում, կրկնում են իրենց այս կամ այն ձևով։ Ինչ որ իմաստով ես այս փոփոխությունները անվանում եմ, որ աշխարհի բոլոր ռիսկերը քվանտային բնույթ ունեն, այսինքն դասական մեթոդները, ինստիտուտներ, կուսակցություններ, կազմակերպություններ եւ այլն, նրանց էֆեկտիվությունը այն չի, ինչ որ նախկինում, այսինքն մենք նորից պետք է հայտնաբերենք հանրային կյանքում, քաղաքական կյանքում, տնտեսության վարման կյանքում, ինչպես պետք է ապրենք։ Ու տնտեսությունը տեխնոլոգիան բարձր, այնքան արագ է տեխնոլոգիան զարգանալու, եթե մենք առաջիններից մեկը չլինենք, ապա այդ գնացքի վերջի վագոնում պետք է ուղղակի բարձ օգտվողը լինենք այդ բարիկներից եւ դրա համար շատ թանկ վճարենք։ Բայց փոխվում է աշխարհը ոչ միայն տեխնոլոգիայի իմաստով, այլ նաեւ քաղաքական իրականությունների, եւ դրա օրինակը շատ բարձր է։ Այսօր յուրաքանչյուր անհատ ամեն օր, ասենք ժողովրդավար երկրում, որտեղ իհարկե ինտերնետը կա, կապը կա, այսինքն կան երկրներ, որտեղ այդ հնարավորությունը չկա, մասնակցում է երկրի իր կարծիքը արտահայտելով, եւ իհարկե խնդիրները շատ ավելի մեծ են, քան թե դուք եք ասում, անհավասարության մասին չի միայն խոսքը, նախ եւ առաջ կարգավորման խնդիր կա։ Ունենք վիրտուալ աշխարհ, որը անկառավարելի է ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում։ Կարգ ու կանոն չկա, ինքնակառավարվող չի, եթե նախկինում, օրինակ, գլոբալ շուկաները, այսինքն ազատական շուկաները ինքնակառավարման տենդենս ունեին եւ բանը աշխարհահռչակ էկոնոմիստներ Նոբելյան մրցանակներ էին դրա համար ստացել, ապա ինչպես է ինքնակառավարվելու վիրտուալ աշխարհը, ինչպիսի բարոյական կամ մարդկային նորմեր են աշխատելու, մենք Հայաստանում ենք տեսնում, որ նորմերը գոյություն չունեն եւ մաթիկ սկսած ամենավերջին խոսքերով, մինչեւ ամենափայլուն գաղափարներով նույն այսպես ասած ամանի մեջ եփվում են, եւ այս բոլորը բերում է մի անորոշության, անհանգստության զգացման։ Ուրեմն ունենք երկու կյանք, մեկը վիրտուալն է, մյուսը ցածում է, եւ ամեն ինչ կախված է մեզնից։ Իզուր չէ, ես որ ասեցի, որ ուրեմն ժողովրդին դիմելը պարբերաբար, ասեմ, վերևից իջնել ցած ժողովրդի կամքի իմանալ, այսպես ասած, ոտերով գետնի վրա կանգնած մարդկանց, ոչ թե վիրտուալ կյանքի կա։ Վիրտուալ կյանքի կարծիք ամեն օր տեսնում ենք, եւ այդ կարծիքը բևեռացված է շատ հաճախ, քաղաքականացված, բևեռացված, որտեղ այդ կարծիքը արտահայտողների մի մեծ մասն էլ ըստ սահմանման գաղափար են արտահայտում։ Մարտի կարոն իրենց գաղափարը Լոս Անջելեսից նստած արտահայտել են Հայաստանում, օրինակ, հարկային օրենսգրքի մասին։ Շատ լավ։ Որպես գաղափար լավ է, բայց եթե շատ կատեգորիկ է, եթե հանգած 300 000 հայ Լոս Անջելեսից գրեն մի բան, ստեղծում է այնպիսի տպավորություն, որ 300 000 հայաստանցի այս օրենքը չի ուզում, բայց 300 000 մարդը, օրինակ եմ վերում, 300 000-ը կարող է ասել 3, կարևոր չէ։ Ստացվում է, որ 300 000 մարդ չի ուզում այս օրենքը անցնի, բայց երկամ այդ 300 000-ը ոչ էլ վճարելու են այդ հարկերը։ Ուրեմն այդ սահմանները որոշել շատ էական է մեր կյանքում, թե ինչպես մենք կարող սա, ինչպես միշտ ցանկացած անորոշություն, պրոբլեմ, խնդիր, նաև հնարավորություն է։ Եթե մենք խելացի ենք, եթե կազմակերպված ենք, եթե կարգապահ ենք, կարողանում ենք ուրիշներից առաջ մեզ ավելի լավ կարգավորել, ապա փոքրիկ Հայաստանը ունենալու է առավելություն, եթե չանենք ոչ։ Հիմա աղքատության մասին, պայքարելու մասին, անհավասարության ավելի շուտ, սոցիալական անհավասարության մասին, պայքարելու մասին, նոր իրավիճակը ավելի մեծ հնարավորություններ է բացում, որովհետև սոցիալական անհավասարությունը, խնդիրները, հանրության այն մասը, որ բավարար չափով ներգրաված չէ, կամ հանրության այն մասը, որի համար սահմանափակումներ կան, սա ինչ որ իմաստով 21-րդ դարում բաց է։ Սա մի բան չի, որ ինչ որ գյուղում թաքնված է, որի մասին չգիտենք։ Հանրային քննարկումը ոչ միայն հանրապետական է, ազգային, այլ նաև գլոբալ է։ Ինչ որ խոսում էինք մեր զրույցը, մեկ հոգու հետ, իմ զրույցը պրոֆեսոր Ջոսեֆ Ստիգլիցի հետ,
Նոբելյան մրցանակակիր։ Նոբելյան մրցանակակիր, որին ես շատ լավ ճանաչում եմ, բայց Ջոզեֆ Ստիգլիցի հետ մեր զրույցը ինքը դասական տնտեսագետ է, խոսում է, ասենք, սոցիալական անհավասարության մասին, աղքատ եւ հարուստ։ Սակայն եթե կարող ենք այս նույն գաղափարը բարձրացնենք աղքատ եւ հարուստ կամ հաջող անհաջող, հարուստ եւ ոչ հարուստ երկրների մակարդակով։ Եվ իմ առաջարկը, եւ քանի որ ժամանակ իհարկե միշտ սահմանափակ է նման կոնֆերանսներում, եւ քանի որ ստիպված ես այդ օրը պետք է գնա Իսրայել, հնարություն չունեի ավելի լայն քննարկման մասնակցել, շատ պարզ գաղափար։ Շատ փոքր երկրներ կամ զարգացող երկրներ խնդիրներ ունեն, եւ այդ խնդիրները կապված են արտաքին պարտքի հետ։ Փաստ։ Եվ արտաքին պարտքը բանը երկկողմանի կարող է լինել, կարող է լինի բազմակողմանի, ասենք միջազգային ինստիտուտների հետ կապված։ Փաստ 2. Այսօր աշխարհի ամենամեծ մարտահրավերներից մեկը նաև բանը միջավայրն է, կլիման, որը բոլորին անհանգստացնում է, ջերմաստիճանները բարձրանում են, ամեն ինչ փոխվելու է։ Մեզանից հարավ երկրներում հնարավոր չի կարող է լինել 10-20 50 տարի հետո դժվար է լինելու ապրել, երբ ջերմաստիճանը 60 աստիճանից վերև է լինելու։ Նույնիսկ Հայաստանի դեպքում այն ջուրը, որ մեզ Աստված կամ բնությունը տալիս է ամեն տարի, այդ քանակությունը պակասելու, ուրեմն պետք է մենք նորից սովորենք այս ջուրը ոչ թե շռայլորեն օգտագործելու եւ կորցնելու, այլ կառավարելու այդ ջուրը, աշխարհը փոխվելու է։ Երրորդ փաստը հետեւյալն է, որ բանը, ուրեմն, միջավայրը մեր, ասեմ, բնությունը բոլորիս է։ Եվ եթե ինչ որտեղ բանը CO2-ի դեմ պայքար կա, այսքան են ձևով, որ նրանք դադարեցնում են ածուխ վառել կամ ծառ են տնկում կամ ուրիշ գործունեություն, դրա ազդեցությունը միայն այդ երկրի սահմաններով չի լինում, ազդեցությունը գլոբալ է լինում, հա՞։ Ուրեմն այս պայքարը գլոբալ է։ Եթե ես 1 միլիոն ծառ եմ տնկում Հայաստանում, ներդրում եմ անում գլոբալ պայքարի համար CO2-ի դեմ։ Եվ ագահապարը, որ Ստիգլիցին արեցի, հետո պարզվեց շատերի դուրն եկել, ես հիմա չեմ հասնում իրենց իմեյլներին պատասխանել։ Ագահապարը հետևյալն է. Եթե պետությունները ստորագրում են Փարիզյան կոնվենցիայի կամ ասենք Ռիոյի, պատրաստ են իրենց բյուջեից տրամադրել որոշակի գումար, մեծ պետություն, ասենք 1 միլիարդ դոլար ամեն տարի պայքարելու համար կամ կրեդիտ ստանալու, CO2 կրեդիտ ստանալու համար, նույնքը կարող է իր երկրում որոշակի գործարաններ փակել, բայց պրոբլեմ ունի։ Խնդիրը նրանում է, որ երբ որ փակում է, աշխատանքային տեղեր է կորցնում եւ այլն։ Բայց քանի որ կլիման գլոբալ է, ասում եմ այդ 1 միլիարդի մի մասը, 100 միլիոնը, եթե Հայաստանը քեզ 100 միլիոն պարտք է, այդ դեպքում թող 100 փոխանակ քեզ ամեն տարի պարտքը վերադարձնի, թող այդ պարտքի փողը քեզ չի վերադարձնում, այլ այդ 100 միլիոնը ինքը կանաչ գործնեություն է ծավալում Հայաստանում, ծառ է տնկում, էկոլոգիապես մաքուր գործարաններ է սարքում, այսինքն նպաստում է Հայաստանի եւ գլոբալ է միջավայրի բնության առողջացմանը, սակայն այդ 100 միլիոնի կրեդիտը տալիս է քեզ։ Դու արդեն ոչ թե պետք է 1 միլիարդն է դնես, այլ 900 միլիոն քո տնտեսության մեջ։ Դու եւ որոշ ժամանակ ձգում ես քո վատ տնտեսությունը, որպեսի շարունակի ապրի իմ հաշվին։ Բայց դրա փոխարեն Հայաստանը 100 միլիոն նախ ավելի կանաչ է դառնում, որ մեզ պետք է կանաչ լինել, երկրորդը 100 միլիոն վարկից ազատվում եմ, հետեւաբար կարող եմ ուրիշտեղից 100 միլիոն վարկ վերցնեմ, եւ բոլորը շահում են։ Թվում է շատ պարզ միտք է, բայց կարծես եթե խոսել ունենք Դավոսից, հանդիպումները իհարկե շատ կային, հետաքրքիր, բայց այս քննարկումը հետաքրքիր է, որտեղ հիմա բավականին հետաքրություն է այս միտքը առաջացրել։